Եվրոպական հանձնաժողովը հայտարարել է, որ վերանայված վիզային քաղաքականության շրջանակում կասեցվում է առանց վիզայի ռեժիմը Վրաստանի դիվանագիտական, ծառայողական եւ պաշտոնական անձնագրեր ունեցողների համար։ Այսուհետև այդ անձնագրերի տերերը պարտավոր են վիզա ներկայացնել Շենգենյան գոտի պաշտոնական նպատակներով մուտք գործելիս։ Եվրոհանձնաժողովի հաղորդմամբ որոշումը կայացվել է Եվրամիության անդամ պետությունների հաստատումից հետո։ Ռուսաստանն ու Ուկրաինան փոխանակել են ռազմագերիներին յուրաքանչյուր կողմը վերադարձնելով 300 ռազմագերի։ Լուրը հաստատել են երկու կողմերն էլ, սա ռազմագերիների փոխանակման երկրորդ փուլն է, որը համաձայնեցվել էր անցյալ ամսվա Ժնևում կայացած եռակողմ բանակցությունների ընթացքում Միացյալ Նահանգների մասնակցությամբ։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին սոցիալական ցանցերում գրել է, որ Ուկրաինայի պաշտպաններից ևս 300-ը վերադարձել են ռուսական գերությունից, նշելով, որ նրանց թվում երկու քաղաքացիական անձ կա։ Նա նաև լուսանկարներ է հրապարակել, որոնցում երևում է, թե ինչպես են զինվորներն ավտոբուսներից դուրս գալիս եւ ծածանում Ուկրաինայի դրոշը։ Եվրահանձնաժողովը հայտարարել է, որ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու կոշտ արտահայտություններն ու սպառնալիքները Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի հասցեին անընդունելի են։ Այս մասին Բրյուսելում կայացած ճեպազրույցում հայտարարել է Եվրահանձնաժողովի պաշտոնական ներկայացուցիչ Օլիվ Գիլը։ Նրա խոսքով Եվրահանձնաժողովն ակտիվ քննարկումներ է վարում նպատակ ունենալով մեղմացնել կողմերի հռետորաբանությունները եւ հասնել համաձայնության Ուկրաինային 90 միլիարդ եվրո վարկ տրամադրելու, նաեւ ԵՄ երկրների էներգետիկ անվտանգության հարցերում։ Ավելի վաղ Զելենսկին առանց անուն նշելու, սակայն ակնարկելով Օրբանին հայտարարել էր, որ վերջինս ստիպված կլինի գործ ունենալ Ուկրաինայի զինված ուժերի հետ, եթե չբացի Կիևին տրամադրելիք 90 միլիարդ եվրոյի վարկը։ Հունգարիայի ղեկավարությունն իր հերթին Կիևին մեղադրել էր Դրուժբա նավթամուղի աշխատանքը միտումնավոր արգելափակելու մեջ։ Վարչապետ Վիկտոր Օրբանն X սոցիալական ցանցում գրել է, որ Բուդապեշտն այս հարցում չի պատրաստվում գնալ ոչ գործարքների, ոչ էլ փոխզիջումների։ Լիբանանում Իսրայելի կողմից իրականացված հարվածների հետևանքով զոհերի թիվը հասել է 217-ի, իսկ 798 մարդ վիրավորվել է։ Այս մասին հայտնում է Լիբանանի առողջապահության նախարարությունը։ Իսրայելական ուժերը մի շարք հարվածներ են հասցրել նաև Լիբանանի մայրաքաղաք Բեյրութին։ Արաբական լրատվամիջոցների փոխանցմամբ Իսրայելը հարվածներ է հասցրել նաև Լիբանանում տեղակայված ՄԱԿ խաղաղապահ առաքելությանը։